գոռի արունը թափվեց, գոռի արունը թափվեց։ Ես էլ սկսեցի պատրոնները հավաքեմ, գիլզեկն էի հավաքում, ասում էի, որ ցույց տամ էլի, մի հատ լրագրող կա, ցույց տամ, ասեմ, բայ որ զենքով կրակում են, որովհետև ընդ մարդիկ կային, չէին հասկանում զենքից։ Տռասիր է եթում է, իրանք ասում են, արխային մնացեք, խալաստոյ է, խալաստոյ է, ոչ մեկի բան չի լինի։ Այն մարդ ոնց տռասիր է եթում է, ես էլ չեմ ուզում բան անեմ, պանիկայի գցեմ, ուզում եմ տղեկին մեջքից հետևը քաշեմ, որ իրանց բան չլինի, հասկանում ես։ Մեկ էլ որ գոռին խփեցին, զգացի, որ էդի զենքի խփած չէր, էդի ուրիշ բան էր, որովհետև գլուխը տրաքեց։ Վարոն ուզում էր վեկալը, չթողեց, այն գնդակը ոնց է թսկում։ Այ ձև թսկեց։ Հա, հիմա արունը որ լսվեց ընդ է, ես լրագրող էի ման գալի, որ բերեմ ասեմ խփեցին, էլի ընկերոջս խփեցին։ Հովսեփ կար անունը, Ամեկ Պլյուսի, ես այդ Հովսեփին տենց էլ մանեկա չկարացա գտնեմ։ Հեռախոսներով լույս արեցինք, այդ Հովսեփը նկարեց այդ կադրերը։ Նաև ես այդ պատրոնները գիլզեկը ցույց տվեցի։ Կադրերի մեջ կա, դրանից հետո Ամեկ Պլյուսը այդ եթեր ա տվել, ես այդ դիսկերն էլ ունեմ։ Ուրեմն նայեք, հետո որ այդ ջուր, հետո հետ քաշվեցին, որովհետև կրակեցին, բան, հետո հետ քաշվեցին, դե ես սպասում էի, որ ավելի փիս բաներ կանեն, այդ ջրի այդ պզիկը բերեցին վրեքներս, այդ ջրի այդ մեքենան, որ վրեքներս բերեցին, այդ Պարոնյան խաչմերուկի վրա սալիկներ կար, սենց գետնի վրա բուլիժնիկներ էր, էլի։ Տղեկին ասի, ով ինչքան կարա քանդեք սրանից, դե ձեռքով բուլիժնիկ քանդել չի լինի, նալե ոնց քանդեցինք։ Բուլիժնիկները քանդեցին, գոնե մի բան էլ կարողանանք մենք էլ պայքարենք։ Սկսենք խփել այդ բաներին, այդ ջրի մեքենային։ Բայց ջրի մեքենան մեր վրա չէր գալի։ Ջրի մեքենան եկավ այդ արունը լվալու, նանը, եկավ այդ արունը լվաց, գնաց Լեոյի վրա արունը լվաց, այդ որտե իրանք խփել էին, ջրի մեքենան բերել էին, որ արունը լվար։ Ես կանգնել էի, ասել չէի հասկանում, ես ուր եմ եկել, ես կռիվ Մի հարց տամ, մի հատ կարևոր հարց տամ։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է Ռոբերտ Քոչարյանին, Ռոբերտ Քոչարյանը Նիկոլ Փաշինյանին մարտի 1-ի համար դուք ում եք մեղադրում որպես մասնակից։ Լսեք, Նանե ջան, ոնց կարելի է, ասենք լավ, ասենք Նիկոլ Փաշինյանը այդ պահին չլներ։ Դե ժողովուրդը ամբոխ էր դառնալու, հասկանում ես, ասենք գոնե մի մարդ պտի լիներ, որ այդ կարանար կառավարեր։ Վերջում լավ, ով ասեց գնացեք տներով, որ Նիկոլ ընդ չլներ, ասեր չասեր գնացեք տներով, զոհը քանիսն էր լինելու, հետո մենակ 10 զոհից են խոսում, այդպես չի, Նանե ջան։ Իմ իմացած տվյալներով կոնկրետ ես տեսել եմ 240-ից ավել պաշտոնապես գրանցված վիրավորներ կան։ Դրա մասին ոչ մեկ չի խոսում, նաև շատ ծանր վիրավորներ կային։ Ինձ այդ օրվա մասնակիցներից էլի են ասել, որ զոհերը 10 չեն, շատն են։ Լեոյի վրա պատուհանից մեկ բարձրացավ, այդ տղուն խփեցին, հետո ես իմացա այդ տղեն շատ ծանր վիրավորվածություն, դե հիմա 10 զոհ են ասում, բայց 240-ից հետո այդ վիրավորներից ես համոզված եմ, որ շատերը մահացան, բայց այդպես էլ չասեցին, ում ասեին, Քոչարյանին թե Սերժ։ Գոռի արունը թափվեց, գոռի արունը թափվեց։ Ես էլ սկսեցի պատրոնները հավաքեմ, գիլզեկն էի հավաքում, ասում էի, որ ցույց տամ էլի, մի հատ լրագրող կա, ցույց տամ, ասեմ, բայ որ զենքով կրակում են, որովհետև ընդ մարդիկ կային, չէին հասկանում զենքից։ Տռասիր է եթում է, իրանք ասում են, արխային մնացեք, խալաստոյ է, խալաստոյ է, ոչ մեկի բան չի լինի։ Այն մարդ ոնց տռասիր է եթում է, ես էլ չեմ ուզում բան անեմ, պանիկայի գցեմ, ուզում եմ տղեկին մեջքից հետևը քաշեմ, որ իրանց բան չլինի, հասկանում ես։ Մեկ էլ որ գոռին խփեցին, զգացի, որ էդի զենքի խփած չէր, էդի ուրիշ բան էր, որովհետև գլուխը տրաքեց։ Վարոն ուզում էր վեկալը, չթողեց, այն գնդակը ոնց է թսկում։ Այ ձև թսկեց։ Հա, հիմա արունը որ լսվեց ընդ է, ես լրագրող էի ման գալի, որ բերեմ ասեմ խփեցին, էլի ընկերոջս խփեցին։ Հովսեփ կար անունը, Ամեկ Պլյուսի, ես այդ Հովսեփին տենց էլ մանեկա չկարացա գտնեմ։ Հեռախոսներով լույս արեցինք, այդ Հովսեփը նկարեց այդ կադրերը։ Նաև ես այդ պատրոնները գիլզեկը ցույց տվեցի։ Կադրերի մեջ կա, դրանից հետո Ամեկ Պլյուսը այդ եթեր ա տվել, ես այդ դիսկերն էլ ունեմ։ Ուրեմն նայեք, հետո որ այդ ջուր, հետո հետ քաշվեցին, որովհետև կրակեցին, բան, հետո հետ քաշվեցին, դե ես սպասում էի, որ ավելի փիս բաներ կանեն, այդ ջրի այդ պզիկը բերեցին վրեքներս, այդ ջրի այդ մեքենան, որ վրեքներս բերեցին, այդ Պարոնյան խաչմերուկի վրա սալիկներ կար, սենց գետնի վրա բուլիժնիկներ էր, էլի։ Տղեկին ասի, ով ինչքան կարա քանդեք սրանից, դե ձեռքով բուլիժնիկ քանդել չի լինի, նալե ոնց քանդեցինք։ Բուլիժնիկները քանդեցին, գոնե մի բան էլ կարողանանք մենք էլ պայքարենք։ Սկսենք խփել այդ բաներին, այդ ջրի մեքենային։ բայց ջրի մեքենան մեր վրա չէր գալի։ Ջրի մեքենան եկավ այդ արունը լվալու, նանե, եկավ այդ արունը լվաց, գնաց Լեոյի վրա արունը լվաց, այդ որդը իրանք խփել էին, ջրի մեքենան բերել էին, որ արունը լվար։ Ես կանգնել էի, ասել չէի հասկանում, ես ուր եմ եկել, ես կռիվ Մի հարց տամ, մի հատ կարևոր հարց տամ։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է Ռոբերտ Քոչարյանին, Ռոբերտ Քոչարյանը Նիկոլ Փաշինյանին մարտի 1-ի համար դուք ում եք մեղադրում որպես մասնագետ։ Լսեք, Նանե ջան, ոնց կարելի է, ասենք լավ, ասենք Նիկոլ Փաշինյանը այդ պահին չլներ։ Ժողովուրդը ամբոխ էր դառնալու, հասկանում ես, ասենք գոնե մի մարդ պիտի լիներ, որ այդ կարանար կառավարեր։ Վերջում լավ, ով ասեց գնացեք տներով, որ Նիկոլ ընդ չլներ, ասեր չասեր գնացեք տներով, զոհը քանիսն էր ելնելու, հետո մենակ 10 զոհից են խոսում, այդպես չի, Նանե ջան։ Իմ իմացած տվյալներով կոնկրետ ես տեսել եմ 240-ից ավել պաշտոնապես գրանցված վիրավորներ կան։ Դրա մասին ոչ մեկ չի խոսում, նաև շատ ծանր վիրավորներ կային։ Ինձ այդ օրվա մասնակիցներից էլի են ասել, որ զոհերը 10 չեն, շատն են։ Լեոյի վրա պատուհանից մեկ բարձրացավ, այդ տեղում խփեցին, հետո ես իմացա այդ տեղեն շատ ծանր վիրավորվածություն, դե հիմա 10 զոհ են ասում, բայց 240-ից հետո այդ վիրավորներից ես համոզված եմ, որ շատերը մահացան, բայց այդպես էլ չասեցին, ում ասեին, Քոչարյանին թե Սերժին։